Դեկտեմբերի 20-ը Միացյալ Ազգերի Կազմակերպությունը նշում է որպես համերաշխության օր։ Հայաստանում ևս այս օրը ժամանակ առ ժամանակ նշվում է, իհարկե չմոռանալով քաղաքական շահի մասին, ինչը նշանակում է, որ բուն համերաշխություն կոչվածը որպես այդպիսին այլևս չի ընկալվում։ Համերաշխությունը ինքը որպես գաղափար եւ որպես երևույթ դա վայելի միայն ուժեղ մարդկանց։ Պարզունակ մշակույթներում համերաշխությունը դրսևորվում է որպես միասնություն, որը ենթադրում է նույնականություն, բոլորն իրար նման են և նույն բանն են անում։ Ավելի բարդ մշակույթներում համերաշխությունը բնականաբար ավելի բարդ կառուցվածք ունի, հաճախ այն նույնիսկ մինչև վերջ չի ընկալվում։ Հայաստանում համերաշխություն բառը ամենից չարչարկվածներից եւ այդպես էլ չձևակերպվածներից մեկն է։ Այն, որ համերաշխությունը մեր երկրում դժվար ընկալելի հասկացությունը, երևում է երթևեկությունից, ընդհանուր շահը ոչ ոքի կողմից չի դիտակցվում։ Գուցե սրա բացատրություններից է այն, որ որպես փոքրաթիվ ժողովուրդ մենք միշտ գեղեցիկ ենք համարել հայության համախմբման երազանքը, չհավատալով համերաշխության պրակտիկ օգտակարությունը։ Շատ ուրախացնող համերաշխությունն է դիտում քաղաքում առային կալումների շրջանակը ինձ համար ուրախացնող է և ընդունելի է։ Այս միասնականությունը փոփոխության մթնոլորտ է, միանշանակ ներածուցիչ համայնք է հաղորդում մեր քաղաքին։ Համերաշխությունը հայ իրականության մեջ անիրական հեքիաթային ինչ-որ իմաստ ունի։ Դարեր շարունակ չունենալով միավորման իրական մեխանիզմ, համերաշխության բոլոր կոչերը որպես տեսիլք են հնչել։ Այսօր, սակայն, համերաշխությունը որպես շահերի համախմբում չի գործում։ Օրինակ, շատ քիչ են հանդիպում դեպքեր, երբ աշխատողները համերաշխ լինեն միմյանց հետ։ Եթե այդ համերաշխությունը ստացվի, այն կվերածնի մեր երկրի արմիությունները։ Այսօր համերաշխությունը կամ համընդհանուր դժբախտության հետևանք է, ասեն գործարանի փակվելուց հետո բոլորը բողոքում են, կամ համերաշխությունն ուղղվում է երկրի սահմաններից դուրս։ Մեր բարդն է, ոնց որ քաղաքացիական սոլիդարության համերաշխության չէ կոչ կամ ուղերձ ըղել Ուկրաինայի ժողովրդին, ոչ թե այս կամ այն կողմին, իմ անձամբ իմ մոտիվացիայի մասն եմ ասում, այլ կոնկրետ ուկրաինական ժողովրդին։ Բայց կան նաև համերաշխության օրինակներ, որոնց կնախանձեին անգամ ամենից զարգացած երկրներում։ Օրինակ, երբեմն լսում ենք համերաշխության այնպիսի դեպքերի մասին, երբ մարդիկ միմյանց հետ կիսվում են գույքով, իհարկե ի նշան խորին համերաշխության։ Ես չոքեղ մեքենան ես գիտեմ, Մոսկվայի Ալիգնան վերտվե։ Հավայի խոսում ես։ Ինչ գիտես, որից եղա։ Տղա ջան, մենք խինգերություն չունենք, շրջապատ չունենք, բայց մեր դրսինգերներ ինչի համար են։ Համերաշխությունը հասարակական խմբի շերտի դասի միասնությունն է, որը ծնում է ընդհանուր հետաքրքրություններ, չափորոշիչներ, շահեր, խնդիրներ կամ բխում է վերջիններիցս։ Այ հենց այս ոգին է պակասում մեզանում, թե խորհրդային տարիներին այն գրեթե ձևավորվել էր։ Ամեն դեպքում համերաշխության ոգին ուժը, որի պակասը պետք է լրացնել։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։